ովքեր դուրս եկան վեհարանից։ Մենք հարցեր ունենք ձեզ ուղղված, կարելի է 1 րոպե։ Արտակ Սրբազան, ոչ մի ասելիք Կներեք, իհարկե։ Վերջացավ եպիսկոպոսաց ժողովը։ Ժողովը րոպե, Ներողություն, դուք մասնակցում եք եպիսկոպոսաց ժողովին։ Ամեն դեպքում մենք էլ ձեր հոտի հետևորդն ենք, այսպես ասած, այսպես արհամարել կարելի է, Սրբազան։ Ասելիք չունեմ, Սրբազան, ասում են, որ դուք բավական դոմինանտ դեր ու ազդեցություն ունեք ընդհանուր առմամբ եպիսկոպոսաց դասի մեջ, եւ այնպես չի, որ դուք պասիվներից եք։ Այդ դեպքում խոսեք մի անգամ։ Մարդիկ, ի դեպ, ձեզ նաեւ չգիտեն։ Շատերը ձեզ չեն ճանաչում։ Դուք մեր հոգևոր իշխանության ներկայացուցիչ եք։ Կարծիք հայտնեք, դուք պահում եք ինչ-որ տեսանկյունի համար կասեցվի դիվանագետի լիազորությունները, եւ եթե ասես տեսանկյունները դառնում են վարկած, ամոթ նույնիսկ։